Անտառների մեջ ծվարած այս գյուղը Մարտակերտի շրջանի Թբլղու գյուղն է։ Մեր նկարահանող խումբն այս շաբաթ այս գյուղում էր ու այսօրվա մեր եթերը պատմելու է հենց այդ մասին։ 400 հեկտար տարածքի վրա է տեղակայված Մարտակերտի շրջանի Թբլղու գյուղը։ Ներկայիս գյուղը նախկինում այլ տարածքում էր բնակեցված։ Գյուղացիները պատմում են, որ մոտակա անտառներում հին գերեզմանոցներ ունեն։ Մեծերի պատմելով էլ ենթադրում են, որ գյուղն առաջ այդտեղ էր գտնվում։ Անունն էլի Թբլղու էր։ Դա էլ այն պատճառով, որ գյուղի տարածքում թբլղի կոչվող թուփ էր աճում։ Բնակիչներն էլ հավանաբար դրա համար գյուղին տվել են Թբլղու անունը։ Այնա պահացել, թորքեր եկան կռևորալ, սրալի։ Սրալի չացալ է, նորը վերացալ է, միգե նորը եկալ արդեն։ Դանիելյան ազգը, ասես շենից, Մարկոսյան ազգը, միգե Սարգսյան ազգը։ Էս իրեք ազգը արդեն տղայի եկալ, էս Թուրքիան, վր տղայա, թորքերը Թուրքիան, վերջը ասորալա տղալող փախան եկալ է, փախա ժողովուրդն է։ Ենան էլ Բեկլերյան ազգն էլ, ասե Քյուրդյումը, տեստեղ կանտակն տղան եկալ, տղան չորս ազգը եկած միացած ստեղ։ Նիկոլայ վխտեն, վայ եկալա էշերի ստեղ, հատե էս էլ ողջ ծմակա էլ արդեն տարած։ Կսարանամ մարդ իրան հետ է, վայ ասում ազգերը եկալ են, մին ազգը ստեղ ա պասալ։ Քյոնը շենի ստեղ վայ լալա, արդեն վար են մեր հանգիստի վար կայլյան է քյոնը հանգիստի։ Նա արդեն վար վերացալ են ժողովուրդը։ Նոր մուքը մուք եկալ։ Մեր եկալ ասես Սևիս տոն, այնտեղ ալա, այնտեղ ես իսկն քալը, Նիկոլայ վխտևան ծնված Նիկոլայ թագավորը լալա։ Էն տնցեքին քանդյալ, լենգյա վանա տոնն դեշինա, լենգյա պահանն տուվալ, եղեսին, խայրը քանդյալ։ Ինչով պիտի զբաղվի գյուղացին։ Իհարկե, միմիայն գյուղատնտեսությամբ։ Տարեցտարի գյուղացու հնարավորությունները մեծանում են, նոր տեխնիկա են ստանում, որն էլ փոխարինում է ձեռքի ուժին։ Ճիշտ է, նրա պակասը դեռ շատ գյուղերում կա, այդ թվում եւ այստեղ, բայց ամեն դեպքում աշխատող գյուղացին անգործ մնալ չի կարող։ Ալավերդի պապը հավաստում է ասվածը։ Կար ժամանակ, երբ գյուղացիները կորցնում էին իրենց տարվա ապրուստը, բերքը թողնելով դաշտում։ Արզերվա վաղն, արզերը թողալն չացալ։ Մենք յարտը եկալա սավա, ընջող չկա։ Չացալ մնիերալ, շերն դրա պոկոտումը քսի արտը։ Պոկոտումը զորակու պոտումը պերեք, չխեն կոմբաչիլալ, պանչիլալ։ Եզնավ կալիմը թակեչ, վար պերեք ապրեչիլի։ Կեսե մացալալ հանդին լոխնորը պսալա։ Կրացը լոխվակեչ պերեչիլի հետ բերքը։ Հատե տիալա։ Ինչ ուզում ես արա, միևնույն է, ոչ մի գյուղացի առանց խորհրդային կարգերը վերհիշելու չի կարողանում գնահատել մեր ժամանակները։ Էն ընք լավ, աճում ենք, առաջ վեր մին պեն ընք հրալ, տրակեսը մերը չիլել, մեհենք ինչքան օզումս ըրա, քունը տա, համոզված ասում է 76-ամյա Վազգեն պապը։ Մեր հիմնական զբաղմունքը հողագործությունն է, անասնապահությունն է, դրանից ստանալ զբաղվում ենք, դրանից էլ արդյունք, մի տարի խաղում, մի տարի խաղում չենք։ Ախր տարի ապտահամ լավ լավան, տարեն բերքատուալա, լավալա, ժողովուրդը ախր բավարարվալն, թա գյուղատնտեսության, թա ֆրուկտա, տեսա, ամեն ինչ իլալ, ամեն եկալիս դրա։ Ժողովուրդը ինը ապրում են։ Ես շատ առաջվա սովետը վխտած մեր ժողովուրդը ախրը աշկեն պյացա լավ ապրում են, յոլա ինչին ամ։ Էն ալոխը զբաղվում են, անասնապահությամբ զբաղվում են, հա։ Շատ լավ ապրում, հա, գյուղատնտեսություն լավ զբաղվում են, ախր յոլա ինչին ամ, սեփականություն է մենք։ Հու ինչանում է իրանա։ Առաջ վարչացալ ենք, սովետը վխտեն գործ ենք հրալ, աշխատալ ենք, այն ժամանակ ախր մեծ մասը իրանք են եկալ է մի կուսոկ մեզ տուալ, բայց մի հիչ քան կարող մեզ ռաքունը դա։ Ոզ մեզ 20 հեվան պահե, ոզ մեզ 100 պահե, ոզ մեզ պահե, մի տակժան է կախված։ Պահում ես, ապրում ես, պահում ես, վրդաղ ապրես, հուքես տավար դու ոտես։ Մեր ժողովուրդը ստորակում ես ամենալավ գործանուններն էլ։ Դե մենք ախր ժողովուրդը լի քչացալ են, գյուղը խրիգացալ է, էս կրոնես մխրե հետատուա ժողովուրդը, բայց էլ էս լավ են, էս աճում են։ Ինչխետի շատ հողամաս էլ չի, էլի, ախր պետությունը ինչքան տուալ է, դա էլ։ Հա, եկալ ենք, վիճարալ ենք, հարթնել իզն հետ, ախր Ես չացալ գործս կացալ իդը մրտանանա կացալ։ Կոլխոզումն էլ իդը ծխախոտագործուհի ալել։ Հա։ Ծխախոտը միշտ դելիս արալ։ Լավ էլ իշխտելիս արալ, դե ինչանը վա եկամուտը ինչ չդելալ չի, էլի մին մասը տուալը նիրա մնաց այդ կոլխոզը դրա թա թոռաչացալ ինչը դա դե տամրզ վերաբերված չի։ Մինչև սոր էլ վղին նհդ գործը քանում։ Բան չքանում տանավն խապրո։ Հետո ինչ կվարալ։ Լոբի վարալ, կարտոշկա վարալ, նախ խիար, ամեն ինչ վարալ, ամեն ինչ լավ եկամուտը երեք կարա։ Բնգմաչ ինչ չունս։ Այն չկա պա, քանի բան Ամեն ինչ կա պալում։ Շիմթլան փռած, խիարան փռած, պամիդորա, քելեմալյաղ չում տիրալ։ Դե հինգի դա խնջերա, տանջա, արաղ պիտի քաշիլ, ամեն ինչ։ Դուք քաշում արաղը։ Բահու, տոնը մի ղզան վր տիրած։ Կնան եք քաշում, թա տղմարդիկը։ Հյուր քեփ տաման այլան։ Հու ախր կարմ չի առում էլա, բայց հու անում ա իրան բուստան անանում։ Ամեն ինչ, շախկա փռալա։ Տարեն լավ ալել, լցած ալել։ Ամեն ինչ։ Մեշը կուսյորկաս գալիս պիտի, մեմ լոբին կղես։ Չոր լոբի։ Հա։ Եղան գալիս ամեն ինչ ես ստանաս, լհա սովորական իմ կնաչի, վարե Արցախ, վատ ես պենսիոն, իմ պատաչի մասլի էկա, բայց լավ է փրկալիս աշխարհի ստանում, ռայականն տնաղեցիներից անգամ կանաչոր արժեք հանդարտ։ Ուտել ելել, ծխել ելել, ստրը հռնե, այնքան խողը կտարալ են, ծախալ են, ղոլանգին լոկ գնան չել է։ Դες տրը մենակում լել հիվանդա, եմ մարդը, եկամոչի, սվա քան փոնջանում, հերիստուն դրան ասես։ Հա։ Ասախը գյուստա լոխ օնե, նրանում զտերրալա լի մատաղին։ Խե գնան չին ինչա վեր օնի լոխոնին վեճ։ Դե լոխ պա վարմն վաստիան վրդա գտերնա։ Վարմն ջիրիլ պիտի տսքանի շլանկա միացրած։ Լոխ է գործես բրծնում ա չանը պեսում թողում, սաղան տղավանում, ախր տերնում ալի։ Դե տե տղավան է սուխտորում վարալ, էս է պիլամ խրել, սողանա պենա տնգոտեմ կանանչ վարոտենք։ Լավ էլ կոնանչի է։ Մատարեմ հիչանը, քաղը մխրածի մի սարափան տարիք բերի։ Նանե գոլու կարտոշկան հանալում, լոբի երալ, թեզը խամբար երալ, են հանը երա դե, ուրայի պես պիտե։ Գյուղն իր վարպետն է, ավելի ճիշտ մեկը, ով վարպետ է ամեն ինչում, և օրինակ է մյուսներին, և օգնող մյուս բարեկամներին։ Ասես զրվալով տղականը մորը շտերը շատ մլեմ, բայց ֆակտիչկի ես շեն եմ եկալ, շեն նկնի։ Դե ինչու էլ հուր հարկավերը անում, քլի ախրը։ Դոկումենտը շատ կա, մեխանիզատոր մարդ եմ, էքսկավատոր, բուլդոզեր, հնգիդամ շոփերություն այս մինեմի, բայց այս փեչեղնես իմ իշ չի, ասեք թա սվարկա, փիչա, հնգիդամ լաբատկա սարքել, կոթերը երանել, այս մինի սա մինի, տալա սամա չէ բալի, ես ու ես։ Լոխ անում եք։ Հա, Ով ինչ եկամուտ ա կյամ էտանա։ Ինչ։ Էդ ձեր Ա, չէ, դա մնացած չեն, ամեն իմ եկամուտից բոլ ալի։ Պենսիա եմ ստանում բոստունն է, ախր հեյվանալ էլ, մր հարցը հիվանդա փարալ, հեյվան ծախալ մենակ ես ու մին նախճու խոխա։ Նա մեն յոլա քյամ, լավ փիշ։ Հասե մենք ինչ գործը քանում։ Ասի եկալու իմ համախ բերա, համ փեսայա, չևե ջվալու։ Ինքը համ ջուրիցում անում տանում, ինքը հիվանդա չի կարելի, փադերեն պերնեց հոր-հորրած, ես հալա բաբա թումնի։ Հա, քեմա կանող։ Դի քեմա կանող ժողովուրդն ձեր շինացի։ Հա, ոչինչ։ Դե կաղը թերմը, ծմակը առանց չախկալին չի կարող տալի, նե անա։ Հա։ Մենք ախր գյուղումը պեսիլկնի, ասնանոյ, բայց լավ ունի։ Մեր հարցին, թե գյուղացին աղքատ կլինի կամ սոված կմնա, 74-ամյա Աստղան Պետրակյանը զարմանալի պատասխան է։ Ա, ինչ ասեմ, գործանող կարա սոված մնա, չէ, Լենինի վախտեր ինչ ասալ, ասալ, հո խշադեմ նա կոտ է, դի չի, խշադալոք ալասած ամեն ինչ։ Որ տոննի մինից վարեսած, ամեն ինչն էլ հրաղան փռած է, մինի, մինի։ Հալաստորը լավ տարալ է, փիս տարաչել է։ Նո, ախր պիտի անես չէ, վարանես ես չամ կարավատին պարանում, ոայ զլամ, կառավարությունից բարձր չի հու։ Ամը չուրացը դեռ շատ ղոչաղն է, բայց վայնու վատ տեղը կանդամն մարդիկ լինում, ուրիշ հետ կանեն։ Հա, մեկ այլ լոխ լավ են։ Հա, լավն է, հայստին։ Եթե վերը փիսա, նա ինքն է փիսել, հա, շատ եմ չի փիսել, նա լին դե մեր մեջ։ Այն գավեր ինչա լցած։ Երկու պոժկա թուփան է, մի պոժկան կամշ կար 15 լիտր, 30 լիտր արաղ։ Բա հենքայրը վեցայրն տա, մի տես քանի պեճովը պես կանում է, միննալ մնա, չեն անստը ապրել։ Տեսան տենան ծախալ եք ստրնե։ Դե լոբի ծախալ կանանչ։ Դե ալա չորնել ծախալ մխրե։ Դե ասֆալտը եկու բոստանը գցից ռախը են կետեն տենի լոխ կեսի բարբա դրա։ Մենք շենի ասած զավոչի մի պենչ դուզա ստեղլիվա գործանը, բայց լիբոյ մոմենտը քշերել ետը գործանը ցենակա։ Ա քինա բոստան պահ, տո քինա ինգի դամ են ծառերը բիջարե, տակերը փխրեցրու, ինգի դամ այս մինի սրա, մին նրա լոխ, հեյվան քշերա տուսերա տարարը սրու, գործ չի տա։ Ահագին երեխաներ դպրոցի շենքի բացակայության պատճառով տարբեր բնակավայրեր են մեկնել, այնտեղ են սովորում։ Անցյալ տարի գյուղում 67 երեխա է եղել, դպրոցական եւ նախադպրոցական հասակի։ Աշխատում եմ մոտ մի տարի է, դե երեխաներն են հաճախում են, բոլոր միջոցառումները կազմակերպում ենք։ Երիտասարդներն հիմա զբաղված են բերքահավաքը, բայց երեկոները բոլորը հավաքվում են, խաղում են, շաշկի, նարդի, երաժշտություն են լսում։ Մեծահասակն է կակյամ են նստում, հիշ նորություն կա, ջրաբերքերից կարդում ենք նորություններ, կարդում։ Երեխաներ կան նախադպրոցական, կյամն իրանց հետ է հեքիաթներ ենք կարդում, բանաստեղծություններ ենք սովորցնում։ Ակումբը միշտ իլալ է, հա, բայց մին 3 տարի ա վերը մի քիչ տեսքի ա եկա։ Այսօր ակումբը խնդիրն է, նաև որ երիտասարդներ զբաղվելի պեն չունեն, ընդամենը մին շաշկի ա կյամն խաղանում, երկու հոգի խաղան մնացածը մնամ են, ինգամ զյուրություն անում։ Հարմարությունն ունենք, վեճ ենթադրեք մին թատրոնը կազմակերպում, առանձին սենյակ չունենք, վեր օրինակ փոխվին ներկայանան։ Հա, տեսնում եք լի պայմանն են փոքրիկ։ Մի կերպ տանում ենք լի։ Ձմեռը եղանակը ցրտվում ա, փիչն ենք իրում, փեդ ենք իրում։ Բնակչությունը ակտիվ ա, եշած տարվա ժամանակներին, օրինակ բերքահավաքայում մարդիկ իրանց բերքահավաքով են զբաղվում, ազատ ժամերին հա ակտիվ ա։ Ջայլը շատ կկարե, մենք մի հատ կոփե թոմ շատ անեմ։ Խմում են ստեղ ընդեղ անչաղ, տեսեմ մեր թիվը։ Տալը քանդի ճոշկերը քչալ, խոխեկի պահալ, կոլխոզումը գործ ծրալ, մենք տակա էլ չեն, լի իրանք անեմ մատաղ։ Իսկ մրկուլողն է եղոտ տերալ իշավատիներ սկլա։ Քենդիր երգյան քչալը վար, սաբա երգյան խոխանորորը վար, շատ տակեն ալա քեշալ տակ։ Ադնիկարեմ իլ մատաղին, ադե սաղորեին մնում կռած պուտանը միգելի։ Սավ եկան թախստորով արեմ եկա խայտարակ դարե։ Խե։ Ադե շելակս մեշուկ համպելը։ Ինչ եք այդ բերա մեշուկավ։ Ուզում ստորով արեմ, հանե վիդերան լցած ընդեղ դիրած։ Հա, ինչ պա մեշուկումը ինչ հա։ Փեյնի մածում։ Փեյնի մածում ալյավ դառնա։ Ստորալի մատաղին վարը մկ աղտյնում։ Վարը մկ բանկակապում, առը միգելոտը շոտում էմելեկը։ Գործը ամեն ինչ դելանում։ Ամեն ինչ դելանում, դե մխրե կռացալ մաշկ։ Գործում անում տա իմ սիրում։ Տանն էլ եմ ղաշայն գործեր եմ անում, բայց սա էլ սիրում եմ, միշտ անում եմ։ Վղը սիրում ես։ Հայլի։ Գյուղացին ստիան մլի։ Մինակս կյաման, թա հարտնը պենել։ Հարտնը շելակյամ, քմե գնունում, վեց հարտնն ունեմ։ Վեց հարտնն հələ մի ստե հաշչում ժողովուրդանից։ Լավ, մենք վա հարտները ունցուն։ Դե մորտանը մի հարտնը կլակ մեն մնացածներ։ Գյուդուն չընթա ինչ էր անեն, վրաս սկաց հաշչում, ես ասում եմ հարտնը ժողովուրդ ողանում, ես սկաց հաշչում։ Մորտոնում տեսալ, իզմին տիքրակեն ալալ, հյուլոր վալ չընթայրեսեն եշիմ հման չալում, մս տիքրակեն իսալա կշտես։ Մինգել եկալում, Վեր եկալա պսակ, վալա ախրի մին քյացալն քաղաքնեն, մին հարսնա, Սանասարեն նշանազնա կողքումս, հանե հրցուրու, լուղջան հրցուրու սկացած չում, որ մին բար։ Ինչպես 19-ամյա աղջնակն ամուսնացավ ու ութ զավակ ունեցավ, բայց պատմությունն այս հետաքրքիր է, ու մենք էլ թեև հաղթելով խոստումը, որոշանում աղլան։ Պսակ վալում, ութ տղա բերալ։ Ամատաղ մլուխ գիրլան իմ գիչակ ստնդոնա։ Չէ, նա ոչ կնա։ Եշի։ Իմ սկեսուր, մըր տոնու ստեղա, էլի յուրաս տոնու ստեղա, մըրը պատարտի երա։ Առաջ Մարտակերտա պեմբյակն բերալ ծախեն։ Իմ սկեսուր կի կյավար պեմբյակն քյոնը մըր տանը կողքուն։ Մամաս պերուրու կտան էնդեղ վարիքն էլ պեմբյակն քյոնը, կասես պերուրուս մըրնա։ Պերուրու վխտանց, դե ես էլ պերուրու վար լապ 5 տարեկան, 6 տարեկան կկարես ես հեքինա մարդու։ Իմ արել վար իմ հերտարալն, իմ արել տեղը բրիգադրեն տիրալ։ Գրա ետ կնե ելել։ Մի հենգ, արտի վար, բաբա թողտու տարեկան ամա քեզ դլանում ընտղին։ Ձերքս տակն գործանում, օչաղա, լավ տղա է։ Լացում անում, լացում անում, չէ, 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 եկալ եմ արտե մի քեջ յուր յորո դասարանում կարդում։ Էլա չէ, էլա չէ, ախր վար արտին ուղեղս պատահում հասկացի, դսու վարգա շեկ տղա է, գրագետ տղա է, լավ տղա է, մտքումս, բայց աշկար չում անում։ Վար, ինա մին աղջիկ ելկա, միշտ յամախուսցուն մն, ասում, չէ, չէ, ես քինի անչում է տղա։ Ինքն էլ պես չթողում, ես վար ասում, կյամ չում, էլա ինքը պես չթողում։ Ասում է, քեզ ուզիլյանում։ Մի անգամ քննութիւնը շկոլը ստեղած քուլատակ ընկլեքել կրթելիս յորոդասան։ Տաղաց պտահիչ։ Ես էլ քննութիւնը քինեմ տեղում եմ, ասում եմ, «Ու ես տղաս ինձ ինչանական խոխայլել եմ ինեն գնու»։ Ասում է, «Էն հույր խոզերն լավարնեին տառաձեր բոստանը»։ Մամաս էլ էնա գործիա, տեղում եմ, տեղում վար երկոտ խուսս տսարա վախում եմ, թավամին է ես քեզ ուզիլյանում։ Ես քեզ ուզիլյանում, դու քեզ խոսում չես, ես քեզ ուզիլյանում։ Դե մի գեկացալ ամենը հասունացալ, մի գե միտքսա փոխվալա, դսալам վար ղաշենք տղա, ընտանիքը ղաշենք խելում, ես էլ հայում ասա։ Թբլղուն աջակցության պակաս չի զգում, և պետության կողմից, և համագյուղացի բարերարների կողմից օգնություն կա։ Գյուղապետ Սանասար Հարությունյանը ուրախությամբ է նշում ամենը։ Խնդիրներին էլ անդրադառնալով չմոռանանք նաև ձեռքբերումների մասին խոսել։ Այս ոչ այնքան մեծ գյուղի համար դրանք շոշափելի են։ Ինչպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բոլոր բնակավայրերում, այնպես էլ մեր համայնքում տարբեր տեսակի խնդիրներ ունենք, որը որոշ մասը հաղթահարում ենք մեր ուժերա, որոշ մասն էլ պետության կառավարության աջակցությունն է հարկավոր։ Չի եղալ մի հարց, որ դիմենք մեր պետությանը, մեր կառավարությանը, որ չաջակցեն։ Մոտ 100 միլիոն դրամ արժողությամբ ծախս արվալ, 7.2 տասնորդական կիլոմետր հեռավորությունից ջուր ա բերվալ այդ տարածքները, բայց ներկա դրությամբ չի աշխատում այդ ջրագիծը, վթար այլալ Գառնակարի կամուրջի կողքին, մի քիչ ծախս ա պահանջում, երևի սարքենք, օգտագործենք այդ ջրագիծը։ Խմելու ջրի խնդիր չունենք, և ունենք հանքային ջուր գյուղում, և աղբյուրներ, և ունենք 100 տոննանոց ջրամբար, որ 2.5 կիլոմետր հեռավորությունից ջուրը կյամա, այնտեղ կուտակվում և օրեկան էլ բաժանում ենք բնակիչներին։ Ջրագիծը նախանցյալ տարի, էլի պետության աջակցությամբ նորոգվալ ա, այս տարի էլ ահագին խողովակներ ա տրամադրվալ գյուղին, ներքևի թաղամասը, Քրհող-Էմտապ կոչվող թաղամասը նոր ջրագիծ ենք տարալ, այնտեղ ահագին բնակիչներ կա, անասնապահական ֆերմա կա, ապահովալ ենք։ Բացի այդ էլ 4.5 կիլոմետր խողովականոր տրամադրվալ, պահվում ա Թթոջուր կոչվող թաղամասի բնակիչների մոտ, որ այդ թաղամասն էլ, խնդիր չունենք։ Ճանապարհները նամակակիրված վարչակազմ են, աջակցալ են, մոտ օրերս սկսելու են, նորոգելը, ոչ ասֆալտ, ասֆալտն էլ հետագայում հույսով ենք վեր լինելու, ա, վեր էս բարերարը քլուտակա իրան հրալ ա, մի փոքր մաս ա դեպի մեր գյուղ, էդ էլ հույսով ենք վեր լինելու ա։ Եվ տներումը կա անշարժ հեռախոսակապ, և ողջին էլ տիտոն չկա համարյա վեր չինի, նորմալ ա գյուղու։ Հեռուստացույցը նորմալ նահանջատամ ալիքն են կա։ Արցախը եշում ենք, մեր հանրապետության ծրագրերը լոխ եշում նորմալ է։ Գազատար խողովակները մեր վարչական տարածքով են անցկենում, խոսքն տուալ, հույսով ենք վեր գցելու են, բայց ես ենք էս ծմակեն մեջ են էլի, մոնք դա կարող է մեր գյուղացիներից մեկը սկանա, լսե, ասե, լավ չի մեզ տերություն անում մեր համայնքի ղեկավարը, բայց որ ծախսերը հաշվարկն անում, գազը գցելուց հետո ինձ թվում է հրաժարվելու են գազը օգտագործելուց, քանի որ թանկ է, այն են ծմակումը փադե ավելի է հեշտ ձեռնատու։ Տրանսպորտու մեր կապը Մարտակերտի շրջանի հետ է, եւ վարչակազմի ղեկավարի հետ, եւ այդ գծի ղեկավարի հետ պայմանավորված ենք ելալ մի ամիսից ավել։ Մեքենա աղարկալ գյուղ, Մարտակերտ, գիծը մի մարդ չի լալ վերքինա։ Դարտակ եկալ ա, քյացալ էլ ծախսա, բնականա գիծը տուսուն կալալ։ Ստեփանակերտի հետ կապը Քոլատակի բանն ա, կյամա իրուգյունը մտնում ա մեր գյուղ, առավոտն էլ մերոնք քշանում են 2 կիլոմետր, նստում քինամ։ Համարյա ամեն գյուղից էլ կան մարդիկ, ովքեր ապրում են դրսում, ինչ չէ, ապրում են լավ։ Եթե ամեն մեկը մի փոքրիկ աջակցություն ցուցաբերի իր հարազատ օրոնում, խնդիրները ոչ միայն կպակասեն, այլև մարդիկ դուրս չեն ձգվի։ 97 թվականին գյուղում կառուցանք հանդիսությունների տուն եւ հուշահամալիր հասարակական հիմունքներով։ Այս վերջին ժամանակներս համագյուղացի մեր բոլորից կողմից հարգված Մարտիկ Իսրելյանը իր ուժերով, անհատական ուժերով մեր հուշահամալիրը մեծ ծախսարալ, լավ տեսքի ա բերալ, մեր հերոսներին վայել։ Ընդհանրապես մեր գյուղի երիտասարդները, որոնք ապրում են Ստեփանակերտ քաղաքում կամ տարբեր տեղեր, բոլորից էլ շատ գոհում, հələ իլաշի տիմի հարց գյուղի վերաբերյալ, որ ասեմ, օգնեցեք մի ինչ որ գործ ենք գյուղի համար անում, չաջակցին։ Ռաֆայել Գալստյանը, Սերժիկ Իսրելյանը, Լյովա Դանիելյանը, Մարտիկ Իսրելյանը, մեր հիմնական բարերարը, եւ մնացածն են միշտ էլ գյուղի համար մտածում են եւ օգնություն են ցուցաբերում, անում են։ Այս երկրում չպիտի սոված մարդ մնա, էլի մեր գյուղում, եթե մի քիչ աշխատես, ամեն ինչը նորմալ կլինի։ Այնա նոր-նոր երիտասարդները սկսալ են անասնապահությամբ զբաղվելը, որ համեմատում ենք մնացած բնակավայրերին, միտեղ ինչ որ տեղ ջուր չկա, հալա ջրի հարց կա, միտեղ բնակելի տան հարցեր կա, մեր գյուղում նորմալ է։ Արցախի գյուղերին ծանոթանալու համար հետևեք մեր շենի եթերներին ամեն հինգշաբթի Արցախի հանրայինի եթերում։ Այսօրվա համար այսքանն էր։ Կհանդիպենք։ Գյուղամարտ, գյուղամարտ։